Արփիջան, Գերբոնես, մի րոպե, սիրելի սրտիկներ, Տաթևյանների ընտանիքը հիմա նախաճաշում է, եթե այս վիդեոն հավաքի 1000 լայք, ցույց կտամ, թե ոնց եմ ուտում. Արփի, դու աշկից սոված մնացիր, վիդեոդ դժվար է այդքան լայք հավաքի. Լիլիթ, դու ավելի լավ Ալեքսիկիտ նախաճաշի մասին մտածիր. Տվի հա, Արփի, Լիլիթ, ես ինչ ղզիկ թեմաներ ա, մոռացել եք, որ ես հայրական օջախ ա. Ոտքի պապան ա գալիս. Ողջույն ընտանիք. Ողջույն պարոն պապա եւ սիրելի ամուսին. Ապրեք, հստեք. Պարոն գնդապետ, թույլ կտաք դիմել. Ճիշտ այդպես կարեն. Թույլ կտաք ձեր ճակատը համբուրել. Ճիշտ այդպես կարեն. Չհասկացա։ Էս ի՞նչ է վիճակը։ Պաշտոնս իջացել եմ, պարոն գնդապետ։ Էսքան հա, կարող եմ մի քիչ լիոս իջացնել։ Պարոն գնդասը քեզ կարևոր, դե շատ կարևոր բան եմ ասել։ Պարոն գնդա, ես քեզ եմ ասել, դու գտած շատ կարևոր բան ասում, շատ կարևոր։ Արամը դու ես։ Քո համար Արամ չի, քո համար ոստիկանության գնդապետ Արամ Տաթևյանն է։ Ուրեմն ճիշտ ենք եկել։ Մեր շեֆին նստացնելու համար այսօր դու պետք է պատժվես։ Չհասկացա, որ ցես ներխուժում եք։ Չեք մտածում, որ տունը նոր եմ ավլել։ Մի հատ շուտ կոշիկները հանեք։ Հակեք։ Հեսա ոնց է չլինի, պապաս ձեզ լղկելու ա ուտանի բանտ։ Իրավաբան պետք լինի, զանգեք։ Համարը հաստատ պետք կգա, բայց ուրիշ հարցով, Սիրուն ջան։ Չհասկացա։ Էտուն քրոջը։ Լավ չի կարա, հեսա սաղիկ փռելու է։ Հլը մի րոպե։ Ինչ ենք ընդհանրապես սրանց հետ խոսում։ Արամ ջան, ես քեզ հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Այս մարդը ռեժիսոր է։ Հայաստանի ամենաուժեղ ոստիկանների մասին ֆիլմ է նկարում, իրական փաստերի վրա հիմնված։ Ես քո մասին ամեն ինչ պատմել եմ, հիմա նկարում են, դեմ չես, չէ՞։ Իհարկե դեմ եմ։ Մի հատ արա գնացեք սեղից։ Շուտ արեք։ Լավ է։ Հլը մի րոպե։ Ես եմ բանը, չի՞։ Ես եմ փուլաուսի մեջի մուշեղը, չի՞։ Ալո, սերոս։ Գնա։ Հլը մի րոպե։ Այրա շատ եմ սիրում։ Դեպի ճամբարումի մեջի միլիցեն ես, չէ՞։ Գնա։ Սուրպրիզի մեջի աղջիկն է։ Սուրպրիզի մեջի աղջկա աղջիկն է։ Հլը մի րոպե։ Ես ումն է։ Ումն է, Նանուլին, նա։ Նանուլին, նա։ Նա, Նանուլին, նա։ Դու ով ես։ Կարինն է, Արամ ջան։ Ես Կարինի վրա ընդհանրապես փող չեն ծախսե։ Գնա ստուցելը։ Ղղղա թողնոր գնա։ Այդ որ ասում էի փող ծախսեն Կարինի դերակատարը, հետ չհամապատասխանեց, դրա համար ամուսինը սնեղված է։ Ալա, ես ի՞նչ թազա բոլոլա ես սա։ Շուտ արեք գնացեք։ Բոլոլա յամինելու ու ահավոր կինո։ Երկունես դու երեք աղջիկ, բայց երազել ես միշտ տղա, նույնիսկ սո կանչնակո աղջիկ, հաստատ կլերի բոլոլա։ Բոլոլա յամինելու ու ահավոր կինո։
Tarantino. Kino. Արամ, էդ ի՞նչ փող ա։ Ես էլ եմ էդ ասում, ես ի՞նչ փող ա։ Թոշը կսա։ Սառնանը ոնց որ տիկտոկերը գլուխ լինի։ Դա դարկա։ Անսուստ։ Ալ ասում եմ կարող է ձի հետ ապահենք։ Արամ ջան, անց հետ ամիս պահեցիք, մեկա թոշակը չի հերիքում։ Բարև հայր, բարև մայր։ Լիլիթ, բա խաբար չկա։ Լավ էլի պապ, օրը 5 անգամ նույն բանն ես ասում։ Չհասկացա։ Բա ես ձեզ ինչքի համար եմ ամուսնացրել։ Ինչի համար եմ սա թաղի ապցեկաները փագե, որ իմ համար թոր բերեք ու ցանկալի տղա։ Հա պապ, որ նորություն լինի, խոստանում եմ առաջինը դու իմանաս։ Արամ, ախրին չես երեխու վրազ ասում, դու չգիտես, որ վրազողը տղա չի բերում։ Լուրջ ես ասում։ Պաստորը ես ժամանակ 3 անգամ վրազել եմ։ Բա Լիլի ջան, լավ, հանգիստ ձեր գործ արեք, վաբշե մի վրազեք։ Բա Ալեքս լուրա լողանում է։ Յա, էդ ի՞նչ արևոր լողանում է։ Արամ, հապա ի՞նչ արևոր լողանում է, միա թոր չեք կանում բերում։ Հասկաց, արամ, ունակ լողանալ կա, միա հասկու բանալ։ Կին այա սովորական, արամ, բայտ է։ Տոլո ջան, հասկացանք, որ կարմիր կովը կաշին չի փոխում, դու փորացավը տասա։ Ինչա։ Դու չէ տղա ջան, ի՞նչ փող, ես քեզ փող որտեից ուղարկեմ։ Ես սաղ փող ես ու մերը դրել ենք ես կաֆեի մեջ։ Չէ, մեզ մենեջեր պետք չի, Տոլո ջան, դու մնա քո Ռուսաստաններում։ Սաքո, բայց մենք կարիմի 2 կոպեկ ուղարկենք էլի։ Արա, շան տղի բախտ 2 բանում բերելա, գիտես, որ առաջինը մեր նման ծնողներ ունի, ու որ այդ ծնողները IDP-ի մասին գիտեն։ Բայց խոսքս հիշի եմ նստի, զանգելու ասի, թագավոր ջան, թագուի ջան, լեդիսի ջենտլմենի փողը հաշվել ասի։ Ես իմարա ծածրած հորտիխի չգիտեմ։ Տոլո, գիտենք, որ փողը հաշվել ա սիրում։ Հանը նայ, որ էլի կարկանում ա ես։ Պարոն Սարգիս, տիկին Ռոզա, մի հատ ես մեկ նրբորձեք, որ ավելացնենք մենյույում։ Շատ լավն ա, անուն ինչ ա։ Արյունոտ Մերի։ Ոյ, չէ, ուրեմն սրա անունը դնում ես Ռոզայոտ Մերի, սրա անունը Ռոզալիտա։ Լավ։ Ռոզ, բայց սա մենյուի կոկտեյլները քո անունով արեցինք, իմ անունով ոչ մի բան չկա։ Այ տղա, բայց դու ինչ խմող ուրացող ես։ Մե։ Էն արաղի անունը քո անունով չի։ Է ու՞մ ա պետք, մենյուն բացում ես գրածը թթի սակո։ Դուրը չի գալի սակո, կարանք հենց հիմա փոխենք։ Չէ, թող մնա։ Լսի աղջի, ասում եմ, չենք կարա Արամին համոզենք այս տարածքը ծախի մեզ, որ ամեն ամիս վարդ չտանք։ Է հա սենց թե ենք չենք տալիս։ Հա բայց գալիս ուզում ա, չէ՞։ Իսկ նա ընդհանրապես չի գալու։ Սակո, դու ամուս ինչ ես, է դու կոկտելի վրի զոնտիկ ես։ Ես ուտեմ քո զոնտիկը։ Լիլ ջան, ձեր տները մաքրած ա, ամանները լվացած ա, լվացքը արած ա, գորգը թափտված ա, բեղերը ոլորած ա։ Ես ինչ եմ խոսում, մի խոսքով դու ինձ հասկացար։ Հա մամ ջան, հասկացա, ու հենց դրա մասին եմ ուզում խոսանք։ Պետք չի առավոտները թաքուն գալ մեր տուն ու բորկա անել ու գնալ։ Հալա, ոնց մտածում եմ, ես թոշակը ընդհանրապես չի երիքում։ Որ իման այդ թոշակը ես քիչա, թոշակի չէի գնա, լողի կգնայի։ Լավ, ես գնամ վերև, մի քիչ մտածեմ։ Դու մինչև մտածես արթնանաս, հացը պատրաստ կլինի Արամ ջան։ Բարևաներ հայրիկ, բարևաներ մայրիկ, ոնց եք։ Ալեքս, նորություն չկա։ Պապ։ Ի՞նչ, դու սոս մնա, մեկ տղեկով խոսում եք։ Արամ ձեզ է իրականում նորություն կա։ Լուրջ ես ասում։
Արամ ձեզ կինոյում դեր եմ ստացել։ Պաստորեն էշը շուզվեցի։ Այդ դերը ինձ պապի չի ասելու։ Ոնց դեր է ստացել, ի՞նչ դեր է։ Գլխավոր։ Իսկ աշխատավարձնել է գլխավոր է, թե էլի մասովքի։ Չէ, կյանքս հանգիստ տեղի լիքը փող եմ աշխատելու, այսօր էլ կանխավճար են տալու։ Ինչ լավ, այսօր մեր տան վարձի օրն է։ Երեխեք ջան, եթե փողա պետք, ես կտամ։ Պապան թոշակ է ստացել։ Իկին ալա պետք չի, ես հեսա լիքը փող եմ աշխատելու, ամ էլ անցած ամիս էլ է Արամ ձեզան տվել, նախ անցած էլ է ինքը տվել։ Լավ է։ Սրանք լարավ հանդիկեն։ Մամ, լսում եմ։ Չես ուզում հարևաններդ Wi-Fi-ցդ օգտվեն, Wi-Fi պարոլը փոխի, ոչ թե ամեն օր զանգի ոստիկանություն։ Մարի ջան, ես ի՞նչ եղել, չես ջղայնացած։ Զզվծրին էլի ես ի՞նչ չենքա։ Ո՞վ ի՞նչ պրոբլեմ ունի, զանգում է անգապ կանչա գրանցում։ Կինը անալի է սարքում, մարդը զանգում բողոքում է։ Մեկը մյուսի հետ կռիվ անում, զանգում բողոքում են։ Հարևանը սառնան առնում, այն մի հարևանը զանգում է նախանձից բողոքում է։ Ուի Կարեն ջան, սա Կլաուզնիկների շենքն է։ Գոնե դուք մի խոսացեք, հա։ Բա եղավ Կարեն։ Ինչո՞ւ բան կցանկանաք։ Իսկ ինչ ունեք։ Ոնց Ռոզալիտա, Ռոզայոտ Մերի, թթի Սակո։ Նորմալ սուրճ ունեք։ Այո, հիմա կբերեմ։ Սոցի գամ։ Սակո, բայց ես Կարենը մեղքս գալիս է, գիտես։ Մեղքդ գալիս է, քիչ զանգի ոստիկանություն բողոքի։ Դրական չեմ ասում այդ տղա։ Բա։ Դե քնիչ տղայր սարքեցին սովորական թաղային։ Իրա էշ խելքիցա, ասա կաշակ չվերցնե իր էլի։ Յո, ինչքան է վերցրել։ 10,000։ Օ, դե 10,000 դոլարի համար արժեր։ Աղջի, 10,000 դրամ։ Ինչ ես ասում։ Լեյտենանտ Եֆրեյտոր Մանուկյան։ Ինչ։ Շունը հաճում է, ես ինչ անեմ։ Ոնց արի վիբրացիայի վրա դիր։ Ագենակ։ Հերս, ես քնած ես։ Չէ։ Դենց մի քիչ փող կտաս։ Բայց դու խոստացել էր, որ քո ամեն թոշակից ինձ փող ես տալու։ Հա, բայց ես այս ժամանակ չգիտեի ինչքան թոշակ եմ ստանալու։ Բայց դու գիտես, որ ես փող եմ հավաքում, որ գնամ Չեմպիոնների լիգայի ֆինալը նայեմ։ Տելևիզիոնով նայի։ Լավ, պապա ջան, ինչ ասեմ։ Չես տալիս մի դուր։ Ես էլ չեմ գնա այդ խաղին, Մբապեն գոլ կխփի, Մայքեն կհանի, որ գցի ինձ, այն էլ կտեսնի իմ փոխարեն դատարկ նստարանա, չի իմանա ինչ անի։ Մայքեն հանելու համար երկրորդ դեղինը կստանա ու Ռեալը իմ պատճառով ֆինալը կկրվի։ Նարե։ Հա, պապա ջան։ Նար։ Մերսի, պապ։ Ես գիտեի, որ դու չես թողի որ Ռեալը պարտվի։ Բոլոլայա լինելու ու ահավոր կինո։ Նելու ու ահավոր կինո։ Չէ, պապ, ես Ամերիկա հետ չեմ գալու, ես մնում եմ ստեղ։ Դստեղ ամեն ինչ լավ է, մարդիկ բարի, աշխատանք կա, գները հարմար, սարեր, անտառներ, կատնամթերքը անարատ։ Չէ, պապ, Շվեյցարիայում չեմ, Հայաստանում եմ։ Մի խոսքով, ես որոշել եմ ամուսնանամ ու մնամ ստեղ։ Հա, պապ, ընկերուհի ունեմ, մենք իրար շատ ենք սիրում, քեզ անպայման կծանոթացնեմ։ Անունը Արփի։ Լավ, պապ, I have to go, խոսանք։ Արփի, ինչ ա եղել, ինչ ես լացում։ Սայմոն, դու ինչ-որ սպորտով զբաղվել ես։ Չէ։ Ափսոս, եթե զբաղված լինեիր, հիմա մեկին կծեծեիր։ Բայց ինչի՞ պետք է մարծեցեմ։ Որովհետև ինձնից ժամ են հարցրել։ Ժամ հարցնելու համար մարդ են ծեծում, Արփի։ Չես հասկանում, ինձ ուզեցել են կպցնեն։ Կպցնեն։ Ուղիղ իմաստով չէ։ Մի խոսքով ինձ նեղացրել են ու ես իրանց ասել եմ, որ իմ ընկերը կզանգի ու ինչ պետք է ասի։ Բայց զանգեմ, ինչ ասեմ։ Դե դու մտածի։
Բալես դու պապայից մի նեղացի, որ անընդհատ հարցնում անորություն չունեք։ Ախր մեզ էլ ճիշտ հասկացի, Լիլի ջան, թող ենք ուզում։ Ուզում ա, որ այդ երեխեն ծնվի, ձեռքից բռնի, տանի խաղա հրապարակ, հեծանիվ քշել սովորեցնի։ Համոն, հասկանում եմ։ Բայց դուք էլ ինձ հասկացեք, ես էս տարի նոր ավարտում եմ համալսարանը։ Դեռ պիտի աշխատեմ, կարիերա ստեղծեմ, հետո նոր կմտածեմ երեխա ունենալու մասին։ Լավ, Լիլիթ, դու գիտես։ Երեխեն կծնվի, կհարցնի, բա իմ տատիկն ու պապիկ ուր են։ Ձեռքից կբռնես ու կբերես մեր մոտ հյուր, գերեզմանոց։ Հոստակալերով վերադառնում է, գրկում է նրան ու… Հալելով գնում է դրամին… Ալիկ Նուսանան շատ ուժեղ կոնֆլիկտ են ունենում, Ալիկը պտտվում է, գնում է դրան կողմ։ Հանկարծ կանգ է առնում, նայում է Սոնային, վստահ քայլելով վերադառնում է, գրկում է նրան, եւ Ալիկ Նուսանան սկսում են կրկոտ համբուրվել։ Ըհը, այ տենց են թող ունենում։ Չհասկացա ոնց թե կրկոտ համբուրվել։ Ալեքս, չես ուզում պատմես էս ինչ կինոյա ու ինչ է ստեղ խաղում։ Կյանքը սովորական մելոդրամա է, կերպարի անունը Ալիկա, կնոջը վիճում են։ Ու վերջ։ Ու հետո գնում է դրան մոտ։ Բա դրանից հետո։ Դրանից հետո։ Դրանից հետո չեմ հիշում։ Ես կհիշացնեմ։ Դրանից հետո Ալիկ Նուսոնան սկսում են կրկոտ համբուրվել։ Դու պատրաստվում ես ինձ դավաճանես, Ալեքս։ Դիտա ֆիկինոյա։ Այսօր կինոյում ես դավաճանում, վաղը իրականում կդավաճանես։ Բայց ես քեզ չեմ դավաճանում, կերպարնա։ Ալեքս, կինոյի երկրորդ տեսանում դուք արդեն կրկոտ համբուրվում եք։ Ես չեմ ուզում պատկերացնեմ, բա հետո ինչա լինելու։ Դիլ, դու հասկանում ես, չէ՞, որ ես իմ շանսնա ու ես չեմ կարա բաց թողնեմ։ Դե որ չես կարա բաց թողնես, ուրեմն գնա ու համբուրվի այդ փչացածի հետ։ Բայց փչացած չի, դերասանուհի է։ Արդեն պաշտպանում ես։ Չէ, քո հետ անիմաստ է, ես գնում եմ։ Գնա, ու կարաս ընդհանրապես հետ չգաս։ Լավ կյանքս, ես կհրաժարվեմ այդ դերից, ու չեմ ուզում, որ դերի պատճառով մենք կրվենք իրար հետ։ Օպրես, Ալեքս, ես էլ քեզ եմ շատ սիրում։ Չէ, սրանք լրիվ հնդիկեն։ Մամ, մենք լսում ենք։ Դե որ լսում եք, այ տենց սիրուն գրկված երկուսով գնացեք, երեքով հետ եկեք։ Մամա, բանես ես ու պապան էլ ենք տենց արել։ Պապո քնած չես։ Չէ։ Պապ ինձ փող կտաս։ Պապա, խոր դու ես ինձ ստիպել, որ ընդունվեմ օտար լեզուն էլի ֆակուլտետ։ Ինձ որ մնար, ուզեի տիկտոկագիտություն, հաստատ անվճար կընդունվեի։ Արդի դու չէիր կարա տիկտոկագիտության ֆակուլտետ ընդունվեիր, լայքերը չեր էլի։ Ար, ապրես, պապ։ Սենյակում մնալը վտանգավոր է, գնալով պողերը սպրծնում է, չեն է թողում նորմալ մարդ քնի։ Առաքում, հա իհարկե ունենք, Շուշան ջան, ի՞նչ է պետք։ Խաղողի տերև, հա, տոլմա ես փաթաթում։ Հեսա միսը, բրինձը, կանաչի նաղը, հա ամեն սոխը, սխտորը, ամեն ինչ կվերցնենք, կբարձրանանք։ Ո՞ս թե մենակ խաղողի տերևա պետք։ Շուշա, ես դու տոլմա փաթաթելուց ընդհանրապես գլուխ չես անում։ Հեսա կբարձրանամ, ես իմ ձեռով կփաթաթեմ։ Սախո, վեր կաց, գնանք տոլմա ուտելու։ Ռոզ, դու կնիկ չես, դու սխտոր մածունով սոուս ես գնացել։ Սխտորը, գնացել սախո։ Բայ ես սրա համար եմ այդքան սովոր է, գամ համոզեմ, որ շունը չհաչա։ Ես ինչ շենք, այս ինչ բակ, այս ինչ մարդիկ են։ Ռոսը աշկերի մետ չնայց կարող է կծի մծի, այս։ Ինչ բերեք։ Գաբի ջան, կներես, մի քիչ ներվայնացած եմ, ինձ ոնց որ միշտ։ Բայց դու ամեն անգամ տարբեր բաներ ես ուզում։ Դե ուրեմն ինձ ոնց որ երեք։ Պարոն
ճանգնդապետ Եֆրեյտոր Մանուկյան։ Ես չեմ հասկանում, դու ինչի ես ամեն անգամ ներկայանում։ Ուղղակի չեմ հարմարվում։ Մի հատ նստի։ Փողը չվերցնեիր, այսօրը չէիր ընկնի։ Պարոն գնդապետ, ինձնից լավ գիտեք, որ ես ոչ մի փողը չեմ վերցրել։ Ուղղակի այդ մեծահարուստ Թմբուկյանը գլխի սարկելա, որ իրա գործը չքննեմ։ Հա, բայց բոլորը գիտեն, որ դու կաշարք ես վերցրել։ Բայց ես հիմա Եֆրեյտոր ոնց եմ ապրելու։ Մի հատ հանգստացի։ Կաշխատես, կամաց-կամաց կվերականգնվես։ Է, Կարեն, հիշի, որ գործը այսօր կա, վաղը թոշակի ես անցնում։ Ինձ հավատա, ավելի կարևոր բաներ կա այս կյանքում, օրինակ ընտանիքը։ Առաջարկում եմ աղջիկ գտնես, իր արվես, ամուսնանաս։ Լավ էլի, պարոն գնդապետ, ինչ ամուսնանալ։ Ում սիրարվում է, մի բան դուրս է գալիս։ Մեկը պարզվեց տղայ է, մյուսը միջազգային հանցագործ է։ Ես որոշել եմ, որ էլ չեմ սիրարվելու ու չեմ էլ ամուսնանալու։ Ես գնալու եմ Մենթաստան։ Կարո՞ղ եմ Մենաստան։ Չէ, Մենթաստան, չամուսնացած ոստիկանների Մենաստան։ Լավ, հիշի Կարեն, անկախ ամեն ինչից իմ տան դռները քո առջև միշտ բաց է։ Մերսի։ Գաբի, բա Սաքոն ու Ռոզան ո՞ր են։ Հիշեցին, որ այսօր պետք է գաք տարածքի գումարը վերցնեք, արագ գնացին տուն ու ասեցին, որ ձեզ չասեմ։ Լավ, ես ավելի ուշ կգամ։ Բարև ձեզ, դուք եք Արփին նեղացրել։ Ես Արփի ընկերն եմ։ Ինչ հարցր եք տալիս։ Հա, ես լավ տղա եմ։ Կոտրվեցի։ Այսինքն։ Ալո։ Ալո։ Սայմոն, դու հետ էի խոսում։ Չոր տղեկ են Արփին նեղացրել, զանգեցի, հարցերը լուծեցի։ Հա, լսեցի։ Բայց ոնց որ ավելի շատ քո հարցերը լուծեցին։ Հա, տենց ես կարծում։ Դե զանգեմ փոլիս։ Լավ չես, հո դու գործ տվող չես։ Համար հավաքի տուր ինձ։ Ալո, բարի օր։ Աննս Նարեյա, ինձ տեղ ապրել շատ են եղել, որ մեր քրոջը նեղացրել եք։ Ուրեմն լսի, ինչ եմ ասում։ Վայ այ քեզ բոլոլա։ Բոլոլայա լինելու ու ահավոր կինո։ Իա։ Ասիս, ես որ զանգում եմ, խիմի բերան չես պատասխանում, սիրուն ես։ Վերջ, ես քեզ ասել եմ, որ մեր մեջ ոչինչ լինել չի կարող։ Ես չեմ ուզում քո հետ շփվեմ։ Այ մարդ, ցախ քաղաքը ուզում է, դու չես ուզում։ Չէ, չեմ ուզում, ինձ հանգիստ թող։ Լսի, այսքան ժամանակ Պերչին էլ ոչ մեկ չի ասել, բացի Ամերիկայի դեսպանատնից։ Ուրեմն ես Ամերիկայի դեսպանն եմ, դուք մերժված եք։ Արի մի հատ բան եմ ասում, էլի։ Ապեր ջան, չես հասկանում, այս աղջիկը քեզ չի ուզում։ Արա, այս դուխը թել է բոյցը տացել, Անգեր ջան։ Արա, դու գիտես ես ով եմ, դու գիտես իմ հերնովա, դու գիտես իմ հերն ինչքան փող ունի։ Ես որ առաջարկում եմ զանգես ձերոնց հաջողանես, մեկ է մի հատ քար պատվիրի, վրեն գրի իմ մեջ խելքից մեռա, եղավ եղես։ Դու աշկիս այնքան բութ ես, որ ես ֆորմեն քեզ ոչ մի բան չի ասում, հա։ Ես ի՞նչ ֆորմայա, որ ես ի՞նչ գծերա ուսերիդ վրա, մետրոյի շոֆեր ես, դե ուրեմն հաջորդ կայարանը թողմախ։ Տղա ջան, քո առաջ կանգնածը ոստիկանության եւ գեներալ Մանուկյանը։ Գեներալ ջան, բան չի մի բերան չես ասում, ցավը տանեմ, որ գեներալ ես, ես է անկապ սղում եմ վրդ։ Լավ, ես երևի գնամ։ Գնա, գնա, կյանքը քո վայելի։ Կարեն, շնորհակալն։ Խնդրեմ, Գաբի ջան։ Ես չգիտեի, որ դու գեներալ ես։ Լավ էլի, Գաբի, ինչ միամիտ աղջիկ ես։ Ես դա հատուկ ասեցի, որ յանտա։ Իրականում ես սովորական Եֆրեյտոր եմ։ Դու իմ համար գեներալ ես։ Պարոն ռեժիսոր, անկեղծ, նենց վատ հիվանդացել եմ, երևի ես նոր վիրուսներից աչքիտեմ։ Ես չեմ կարա այդ դերը խաղամ, ավելի լավ կլինի ուրիշին գտնեք։ Վայ, լավ չեմ, դեղերս տվեք։ Գո՞ ես։ Չէ,
իմ ասածով չասեցիր։ Ես չէի կարող ասել, գիտեք ինչ, ես այդ փչացածի հետ չեմ պաչպչվելու։ Լավ, Լիլիթ, հանգստացի, կարևորը քո ուզածին հասար։ Հա, իր ուզածին հասավ, ուղղակի հեսա տանտերը գալու է ու վարձը տանի, ինչքան էլ խաղամ, որ հիվանդեմ, մեկ այդ փողը պետքա տանք։ Հա, Լիլիթ, խաբար չկա։ Պապա, զուքարան մտնելուց առաջ հարցրեցիր։ Հա, բայց 10 րոպեա զուքարանում եմ, կարար չէ այդ ընթացքում ինչ որ բան ելնել։ Արա, երեխեքին փող ա պետք։ Փող ա պետք, գնան իրա ծնողներից ուզեն, ես իշ կապում եմ։ Բա, յարամ։ Լիլիթի Ալեքսի տան վարձի օրն է այսօր։ Արամ ձեզա, այս ամիսը օգնեք, խոստանում եմ կվերադարձնեմ։ Շատ ամպագորգոր հայտարարություններ ես անում։ Բար։ Մերսի Արամ ձեզա, դու իսկական աներ ես։ Դու էլ իսկական աներ ես։ Լրիվ հնդկական կինոն։ Արփի ջան, կներես, ես հասկացել եմ իմ սխալը, էլ երբեք չկրկնվի։ Մի հատ էլ ասա, ֆոքսը փախավ։ Արփի ջան, կներես, էլ երբեք չկրկնվի։ Մի հատ էլ ասա, նապաստակի ֆիլտրով նկարեմ։ Արփի հերիքա, կարաս գնաս օպեր ջան։ Սիմոն օպրես, դու իսկական տղամարդ ես։ Խնդրեմ կյանքս, որ հանկարծ ինչ-որ մեկը նեղացնի ինձ ագարչը տարա։ Աբրաշյան։ Անպայման։ Սրտիկներ մենակ իմանակ ինչ որ ինչ այդ։ Կոլոլայա լինելու ու ահավոր կինո։ Գաբիջան, արդեն տուն ես գնում։ Հա, պարոն Սարգիս, սեղանները արդեն հավաքել եմ։ Ապրես, դե գնա։ Գնա, Գաբիջան։ Տիկին Ռոզա ինձ այսօր էլ աշխատավարձ չէր տալու։ Բայց տալու են, Գաբիջան, ինչի մասն է խոսքը, տալու են, չէ՞ Ռոզ։ Իհարկե, բայց այսօր չէ։ Վաղը։ Հա։ Քանի օր ասում եք վաղը։ Քանի օր ասենք վաղը։ 4։ Գաբիջան, մենք քեզ ավելի լավ բան կտանք, արի։ Արի։ Ձերքերը ցնցարա։ Էսետ, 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 չէ, ես մեկը շատ է, նիչ վաղը վարես է։ Աչի, բայց ասում ես աղջիկը մեղկա, ես կան սիրում, խելացի, միամիտ, ամեն ինչին հավատում է ունգելա մեր ձերը։ Է, հասակ հո մեղկա, բայց մենք ինչ կարանք անենք։ Հեջ։ Բեն պարտքի տետրված։ Վայ, Արամ ջան, ո՞նց ես, Ալան ո՞նց է, երեխեքը ո՞նց է։ Զաքո, այս տարածքի վարձի փողը չեք ուզում տանք։ Միշտ, Արամ ջան, միշտ ուզում ենք տանք, ուղղակի մեր ֆինանսական հնարավորությունները չեն համընկնում մեր ցանկությունների հետ։ Արամ ջան, գործեր այնքան վատ են, չես պատկերացնի, լրիվ մինուս ենք գնում, ըսկի Սիբիրում ձմռանը սենց մինուս չի գրանցվել։ Լսեք, դուք եկաք ընկաք ոտերս, որ ես տարածքը ձեզ վարձով տամ։ Հիմա եկել է վարձի ժամանակը, չեք ուզում փողը տաք։ Եթե փողը չտաք, կտապ։ Ես տարածքը վարձով ուրիշին։ Վայ, վայ, աղջի, դու մոռացել ես, որ մենք ձեր պահած փող ունենք։ Ես Արամ ջան։ Մյուս անգամ չուշացնեք։ Աղջի, ոնց որ ես վարձ մսիցս պոկեմ, գիտես։ Մի խոսացրու, սիրտս տրաքում ա։ Մենք ըստեղ չարչարվենք, մարդկանց սպասարկենք, աշխատենք, ինքը նստած ոտը ոտին գցած փող ստանա։ Թոշակել ստանում, խաբար ես։ Այդ տենց էլ դառնում են միլիոնատեր։ Ո՞նով է, շապի է։ Տղա ջան, սրճարանը փակ ա։ Մորքուր ջան, ես քաղաքում տենց տեղ չկա, որ պերջի համար փակնի։ Դաժը փակ շուկան ա իմ համար բաց, ջոգիկ եղոներ։ Հաջո, դու մեզնից ի՞նչ ես ուզում։ Գաբին ուրա։ Գաբին։ Մենք մեր աշխատակիցների մասին ինֆորմացիա չենք տալիս, եղո ջան։ Հեսո, տղա ջան, հեսո, դու գնաց, հեսո։ Դու նա գնաց։ Դա վաղը կգամ։ Հաջո, դիրո պետ, տղա ջան, դու երևի մեր Գաբի երկրպագուն ես, հա։ Չէ, ես Գաբի ուզողն եմ։ Աշունույն բանը չու։
Տղա ջան, դու իմացի, որ մենք ես ամեն ինչում կաջակցենք, դու մեզ կարող ես վստահել։ Ճիշտ ասա։ Մենք գեներալի հարցերը կարում եք լուծեք, թե զանգեմ պապային խառնեմ։ Ինչ գեներալ տղա ջան, մեր թաղում ընդամենը մի հատ գնդա պետք է, այն էլ քաջալ գլխով ծեր մարդա։ Չէ, իմ ասածը սենց նեղ երկար արարած է, ասեց Մանուկյան։ Գեներալ, էդի մեր թաղայինա, Կարենա, Եֆրեյտորը։ Դու դրա մասին մի անհանգստացի, տղա ջան, մենք դրան կվնասազրծենք, եղո։ Ովքո ջան, ես դու լավ էլ գործից հասկանում ես։ Հոբանելը հասկանում է ռեվյակի թողո։ Բայց կստացվի։ Հա, պապան միշտ էս ժամին զուգարնակն։ Աբար չկամ։ Կա, պապ։ Ինչ ասեցիր։ Դու պապիկ ես դառնալու, պապ։ Հրը մի հատ էլ ասա։ Դու պապիկ ես դառնալու։ Ալա արփին արել լենք եք, շուտ արեք։ Լարակացրեք։ Հլա մի հատ էլ ասա։ Ես հղի եմ։ Պապիկ ես դառնալու։ Պապիկ ես դառնալու։ Պապիկ ես դառնալու։ Հոլայա լինելու ու ահավոր կինո։